so green. Red roses too, I see them bloom for me and you. And I think to myself, what a wonderful world. Skies of blue and clouds of white, the bright blessed day, the dark sacred night. And I think to myself, what a wonderful
人，确实没毛遂托苏。Take another one. Wartet, ein Lied, ein Lied.
Երթուր կամին է պեջում, բատիները խաղարով առակ գետին էչնում, եթե բողոտու դուրս գազ, երկար կանար շեմենար, ծանգոշում էր պապլատվան, դու ձենեմար գդարնաս։ Thank you.
ընկերք, ուրախ ենք ձեզ ողջունել մեր դպրոցում։ Ուսով ենք, որ համադեցիք մեր ներկայացումը։ Ուրախ կլինենք տեսնել ձեզնից շատերին մեր դպրոցում սեպտեմբերին, արդեն ոչ թե որպես հանդիսատես, այլ արդեն մեր դպրոցի սաներ։ Դե ինչ բալիկներ, ինձ թվում է դե դու եք ներկայացումը, հա՞, տեսակ նաև դպրոցում արդեն դեմի վրա, մինչ եք, դուք եք միշտ դերասանների դերում, հա՞, թե ծնողները գալիս են որպես հանդիսատես, հիմա դուք եք հանդիսատես, և տեսնում եք, թե բալիկները ինչքան լավ ներկայացում էին, ինչքան լավ ներկայացում էին պատրաստել ձեր համար, ուզում եք դպրոց գաք, ձեզ համարյանը մի ամիս մնաց, որպեսի դու գատ մանկապարտես և հրաժեշտ տակ մանկապարտեսին արդեն, հա։ Գատ արդեն սպասեք, ամար անցկացնեք, գատ դպրոց։ Ես կարծում եմ, որ դուք կգատ դպրոց, մեր պատիվը բարձր կպահեք, տեսնեք ինչ լավ դպրոցա, գերեթիկ դպրոցա ձեր համար, որոշումը դուք պետք է կայացնեք դպրոց գնալուց։ Ամեն դեպքում գնալուց արդեն դպրոցը պետք է համուզմունքով գնաք, ամուրջ գնաք, ձեր գիտելիքները ներկայացնեք, հա, որ դպրոցում ենք տեսնեմ, որ դուք արդեն պատրաստեք, իրենց շենից ներս մտնեք, ես ձեր խոսքերն էլ են կարևոր։ Այս դպրոցի նախ առաջինը շնորհակալենք ձեր համար, որ մեր մանկապարտեզում չտեսնված փոփոխություններ արեցիք, որի համար շատ-շատ շնորհակալ ենք։ Իմ բալիկը գալիս է շատ ուրախությամբ, անհամբերությամբ, շատ շնորհակալ ենք ամեն ինչի համար, ընկեր Հասմիկիներ, որը երեխին շատ լավ պատրաստում է, շատ ուրախ ենք, ես ինքս իմ բալիկին բերելու եմ ես դպրոց, ու շատ ուտենային եմ իրան տեսնել ես դերում ես դրեմում անվարտանում։ Երեխաներ, ես շատ ուրախ եմ, որ դուք հավանեցիք մեր հանդեսը, ես շատ ուրախությամբ արեցի այս հանդեսը։ Շատ ուրախ եմ, որ բոլորին տեսնում եք, այսպես շփտում եք, շատ եք հավանում այս դպրոցը։ Հույսով եմ, որ դուք շատ լավ աշակերտներ կլինեք և դատ մեր դպրոցը շատ սիրում։ Դպրոցը դուկաբաց մեզ ընդունեց այս ներկայացումն է։ Ամեն ինչ ասեց, թե ինչքան շատ երեխաներ կրթում եք, գայս սիրատում եք, ամեն ինչ տալիս եք մեր երեխաներին, մենք պատրաստված տալիս ենք, որ ես ուսով եմ, որ բոլորը տեսնեք, որ դուք հաճախ եք այս դպրոց, բոլորը դուք կմասնակցեք և մենք մեծ հաճիկով կնայենք ձեր միջոցառումը։ Տիկին Ադամյան, շատ մեր իրական բեմում այսօրվա պրոֆեսիոնալ դերասաններին։
Ես երբ որ զուգահեռներ եմ ածկացնում, նույնիսկ մեր երեխաների խաղը ավելի եմ հավանում, չգիտեմ, դուք այցելեք թատրոններ ու հետո համեմատ եք, մեր բալիկները լավն են, դու եթե մեր դպրոցը ազդեք ձեր բալիկներն էլ այս բեմում բազում միջոցառումների կմասնակցեն, և քանի որ մեր տարական դպրոցի դասերի հիմա ավարտվել են, կարող եք միաշուք ձեզ շուրջ այս կազմակերպել, և ձեր երեխաների ցույց տալ մեր դասասենյակները, այն դպրոցը, որտեղ հետո գուցե իհարկե վերջնական որոշումը ձերը և ձեր փոքրիկները կլինի, բայց եթե հանկարծ գրանք մեր դպրոց սովորելու, կարող եք հիմա միաշուք ձեզ մեր դասասենյակներն էլ տեսնել, որովհետև դասերին չեք հանգարում, մեր դասվանները պատրաստ են սիրով ծեսություն են։ Շնորհակալություն, որ շատ եք դիտեցիք մեր դերը։ Հանգերի ծնողները մանկավարտեր, ասում են բոլորը ձեզ հետ համամիտ է, ինչպես ասացի, մեր և դպրոցը դրած բոլորի պարգևատրում է բազմոդրով, ազամեն Հովորանի առանի և եցի ներկայացման և հետաքրքիր դրշական ուզում տալու համար։ Ապրեք բոլոր պարգևների ստալ։ Էլիր Քոչկալյան, Լինա Մկրտչյան, Դանիել Պողոսյան, Ավես Արկուչյան, Կորյուն Գրիգորյան, Նունե Բեյս Մովսես, Գևորգ Կապսմալյան, Արի Գևորգյան, Էդմոն Սամվելյան, Արշակ Արզումանյան, Արի Միվարկյան, ես բեմադրությունը կայացավ Արշակի շնորի, մենք կարդում էինք Արագը, ինքը ասեց, ես կուզեմ ես խաղամ բեմում, ու իրականացրեցինք, ապրի Արշակը։ Արսեն Դանիելյան, Հուդի, Հուդոլվ Գարգալոյան, մեր դպրոցի վաստակավոր դերասաներիցա, չորոր տարին է արդին բեմումա, չորոր դասերանա։ Եվիկան Միվանդա, Անաբելա, Անաբելա Գարգալոյան, Հուդիկի Հուլիկը, Գոր Ռապյան, Լիոնը չիկա Հուստակելիան, Հա, Հուբեն, Ասեն, մի անգամ նորից ծապահարեք մեր դարականները։